հրկյա հետևելի վանայությունագույն արժանավորյա բույթյամ հարավորել ըսհայր և զորդի և ըսուր փոքիր այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Երևանի զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցում քահանան տոնական պատարագին խորանի ծանանյա քահանայի աչով է օրնություն բաժանում հավատացյալներին։ Եկեղեցական տոմարում հոկտեմբերի 15-ը անանյա առաքյալի հիշատակության օրն է։ Այս կապակցությամբ Սուրբ Էջմիածնից եկեղեցի է բերվել առաքյալի մասնակակիր աչը։ Արդեն ավանդություն է դարձել, որ Սուրբ անանյա առաքյալի հիշատակության օրը Մայրաթոր Սուրբ Էջմիածնից Վեհապար Հայրապետի օրհնությամբ և Ահատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Տերնավասար արքեպիսկոպոս Կճոյանի օրհնությամբ մեր եկեղեցի է բերվում Սուրբ Անանյա առաքյալի մասունքակիր աճը։ Տոնական պատարագը զորավոր եկեղեցում հավաքել է հավատացյալների քաղաքի տարբեր ծայրերից։ Մարդիկ հավատում են զորավոր եկեղեցում Հանանյայի մասունքը կարող է հրաշքներ գործել։ Օրինակ է Սուրբ Անանյան մեզ հավատքի մեջ զորանալու, ոչ մի բանից չվախենալու։ Անանյա առաքյալը Հիսուս Քրիստոսի 72 աշակերտներից էր։ Նրա կատարած հրաշագործության մասին վկայություն է պահպանվել Աստվածաշնչի Գործ Կառաքելոց գրքում։ Սուրբ Անանյայի մասին դուք կարող եք արդալ Գործ Կառաքելոցում, թե ինչպես Աստծո պատգամը լսելով գնաց և բժշկեց Պողոս առաքյալին, որի աչքերը կուրացել էին։ Հայաստան սրբի մասունքը 4 դարում Գրիգոր Լուսավորիչն է բերել։ Ամփոփել է Մատուռում, որի շուրջ կառուցվել է զորավոր եկեղեցին։ Քահանան պատմում է, մասունքը այդ օրից շատ հրաշքներ է գործել։ Սուրբ Անանյայի մասունքները 4 դարի սկզբին Սուրբ Գրիգոր Լուսավորիչը բերեց Հայաստան և ամփոփեց մեր եկեղեցուն գից Մատուռում, որտեղ այժմ կա Սուրբ Անանյայի անուն կրող Մատուռ դամբարան, և մեր հավատացյալները հնարավորություն ունեն այդ Մատուռ դամբարանում աղոթքի կանգնելու ու Սուրբ Անանյայի բարեխոսությունը խնդրելու։ Այսօր էլ եկեղեցում սրբի բարեխոսությամբ հավաքական աղոթքը խաղաղության համար է։ Պահյա պատխանյա ազգիսայոց եկեղեցի Սարյասանյայից ներկա կայցյալ ուտավ ժողովրդս և ընտանիքս սոցին։ Առաջին հերթին կխնդրեմ, որ մեզ համար բարեխոս լինի մեր բոլորի ընտանիքներին, որպեսզի առողջ լինենք, խաղաղություն լինի մեր երկրում, ինչ հնարավոր է։ Սուրբ Անանյայի մասունքը եկեղեցում կմնա մինչև ժամը 16:00։ Արսեն Դումանյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։